Ես բազում անգամներ ասել եմ, հիմա վերաբերող չեմ համարի կրկնել, նույնիսկ ամենածանր հանցագործին, ամենածանր նկատում եմ պոտենցիալ հանցագործին, եթե նա նախաքննությանը վնասել ու գործողություններ չի հանդես բերել, կամ եթե չի փախչում դատաքննությունից, նախնական կալանքի տակ պահելը ծանր մեծ սխալ եմ համարում։ Այնպես որ մանավանդ գրավի դիմաց ես կողմ եմ, որ դատաքննությունը եթե չի խանգարվում դրանից, ապա պետք է որևէ մեկը մինչև դատարանի վերջնական որոշման ընդունումը ազատազրկված չլինի, ազատազրկումը ծանր հանցագործություն է։ Տեսեք, ինձ ազատազրկել են ավելի քան 18 տարի, չեմ հաշվում բռնի արտաքսումը, և հետո արդարացրել են։ Դուք հասկանում եք, 18 տարի անտեղի անցկացնես բանտերում, հետո արդարացվես։ Այսինքն վերջնական դատավճիռը կայացել է 18 տարիներից կորցնելուց հետո։ Իհարկե ես ուրախ եմ, որ ի վերջո այդ ամենի արդյունքում մեր ժողովուրդը իր պատմության մեջ առաջին անգամ վերջին 100 ամյակներում հասավ ինչ-որ ծրագրի իրականացմանը։ Չունենք այդպիսի բան, միակ դեպքն է անկախություն հանրաքվեի ճանապարհով, որը իրականություն է դարձել։ Մյուսները ինչ-որ որոշել են, բոլոր ձախողվել է, վերջացրած այդ համաշխարհային կոմունիզմ ծրագրով, հեքիաթով։ Այնպես որ մենք դատարանի առիթով խոսելիս պիտի միշտ նկատի ունենանք, առավելագույնս հարգենք մարդկանց իրավունքները և նվազագույն տեղ հատկացնենք հետին նկատառումներով առաջնորդվող, մանավանդ վրեժխնդրությամբ առաջնորդվող մարդկանց մոլորություններին։ Եթե դիմակայությունը չի ձևավորվում, ուրեմն ուր են գնում, ինչ սպառնալիք, ինչ է տեսնում։ Մեծ հարցերում դիմակայություն ձևավորվել է մշտապես Հայաստանի հնագույն կազմակերպության, ԱԻՄ-ի, Հայաստանում մշտապես գործող կազմակերպության, նրա աջակցությամբ 96 թվականին, եթե ես իմ տեխնացիոնը չանեի, Վազգեն Մանուկյանը 10% էր ստանալու։ Ես իմ տեխնացիոնը անեցի և ԱԻՄ-ը իր բոլոր ուժերը ներդրեց։ 91 թվականին անկախության հանրաքվեն եղավ, որովհետև ՀՀՇ-ականները, Ղարաբաղ կոմիտեն, որ մեր դեմ էին, եկան դեպի ԱԻՄ-ը։ Հիմա էլ ինչ-որ բան եթե ուզում են անել, եկեք, ես պատրաստ եմ, եկեք միասին համախմբվենք, ոչ թե ստրա կամ նրա հարցերը լուծելու համար, այլ կարգին երկիր կառուցելու համար։ Տրված է բացարձակ ժողովրդավարության համակարգի մոդելը, ով լավ բան է ուզում անել Հայաստանի համար, թող գա միասին դա առաջ մղենք։ Դա է ամենակարճ և արդյունավետ ճանապարհը։ Ներողություն համեստության համար։ Շնորհակալություն։